Հրաշալի է, որ միասին միաբանությամբ կանգնում ենք մեր տիրոջ, մեր փրկչի ներկայության առաջ։ Գիտեք, այն ինչը կա սրդումս խոսելու ձեր հետ, աղոտքի մասին է։ Գիտեք, շատ անգամ մենք թերագնահատում ենք կամ չենք կարևորում աղոտքը մեր կյանքերի մեջ։ Բայց իրականության մեջ աղոտքը միջոց է մոտենալ Աստծուն։ Իրականության մեջ աղոտքը ճանապարհ է Աստծուն հանդիպելու։ Աղոտքը այն պատճառն է, որի միջոցով մենք կարող ենք վերցնել մեր օրհնությունները։ Գիտեք, երբ որ ես խոսում եմ աղոտքի մասին, շատ անգամ հիշադակել եմ այդ բանի մասին, որ ես չեմ խոսում աղոտք, որի մեջ դու ուղղակի տիրոջը ասում ես «Տեշ տուր, տեշ տուր, տեշ տուր, ես կարիքս տուր, այն կարիքը տուր», այլ աղոտք, որի միջոցով դու կմոտենաս տիրոջը։ Ու առաջին Տիմոթեոսի թղթի մեջ մենք տեսնում ենք Պողոս առաքյալի հրահանգը, որ ասում է հետևյալը, առաջին Տիմոթեոս 2-րդ գլուխ, առաջի խոսքը ասում է. «Աշտ աղաճում եմ ամենից առաջ աղոտք անել, խնդրվածք, աղաճանք, գոհություն ամեն մարդկանց համար»։ Պողոս առաքյալը խոսում էր Տիմոթեոսի այդ եկեղեցական կարկուկահոնի մասին, ու որի մեջ ինքը ուղղակի քաջալերում էր ամեն բանից առաջ, ամեն պաշտամունքից առաջ, ամեն տեսակի հավակից առաջ, ամեն տեսակի զրույցից առաջ աղոտք արեք։ Բայց ես ուզում եմ շեշտը դնենք մենք հետևյալի մեջ. ամեն բանից առաջ նաև մենք ամեն մեկս ուղղակի վերագրենք մեր կյանքի մեջ տեղի ունեցող ամեն բանից առաջ. Անկամ վաղվա օրը, որ դեռ չի եկե, վաղվա օրը գալուց առաջ մենք լինենք աղոտքի մեջ։ Մենք աղոտքի միջոցով լինենք սպառազինված, մենք աղոտքի միջոցով լինենք պատրաստական, աղոտքի միջոցով մենք ունենանք այն իմաստությունը, որ վաղվա օրվա մեջ կարողանանք ճիշտ ձևով ուղղորդվել, կարողանանք շարժվել այն ուղղությամբ, որի մեջ Տերը մեզ կառաջնորդի։ Ու այդ պատճառով կարևոր է, որպես մենք ամեն մեկս աղոտքի մեջ աշտուն լինենք։ Մենք ամեն մեկս աղոտքի միջոցով կանգնենք տիրոջ առաջ, ամեն բանից առաջ։ Գիտեք, հետաքրքիր է, շատ անգամ մենք իրավիճակներից հետո աղոտում ենք, որովհետև այդ իրավիճակները բարդ են, այդ իրավիճակների մեջ կան դժվարություններ, կան խնդիրներ, ու ինչ որ ձևով մենք երբ որ փնտրում ենք այդ խնդրի լուծումը, մենք փնտրում ենք իմաստություն, մենք սկսում ենք աղոտել, «Տեր իմաստություն տուր, Տեր, խնդրում եմ քո ողորմությունը, քո օրհնությունը»։ Բայց սա իհարկե թեև շատ կարևոր աղոտք է, բայց սա իրադարձություններից հետո է։ Աստծո խոսքը ուղղակի ասում է ամեն բանից առաջ աղոտք արեք։ Մենք տեսնում ենք Հիսուսին Գեցսեմանի պարտեզի մեջ, ինքը գիտեր իրան մատնել էին, ինքը բռնվելու էր ու ինքը բարձրանալու էր խաչը, ինքը այդ ամենը գիտեր։ Մենք տեսնում ենք Հիսուսին հաճախակի առավոտ շուտ աղոտելիս, բայց հանգարց այդ երեկո ընտրիկից հետո ինքը գնաց Գեցսեմանի պարտեզ աղոտելու համար։ Ամեն բանից առաջ ինքը աղոտքի մեջ էր։ Գիտեք, շատ անգամ մենք չգիտենք վաղվա օրը ինչ է սպասում։ Ես չեմ խոսում այն մասին, որ վաղվա օրվա մեջ փորձություն է լինելու այդ պատճառով աղոտի, ոչ վաղվա օրվա մեջ օրհնություն է լինելու այդ պատճառով աղոտիր, որպես իմանաս այդ օրհնությանը այդ ինչպես ես վարվելու։ Որովհետև շատ անգամ օրհնությունը գուցե մենք մտածում ենք, «Դե Տերը թող օրհնի, մենք գիտենք ինչպես վարվել, դե Տերը թող սկանք ու մարդ այս կարիքները հոգա, մենք գիտենք ինչպես վարվել»։ Բայց գիտեք, իրականության մեջ շատ մարդիկ, ովքեր օրհնվում են, իրանք չգիտեն ինչպես վարվել։ Շատ անգամ ես տեսել եմ մարդկանց, ովքեր մեծ գումար են օրհնվել, որոշակի ժամանակում ծախսել, որ կարիքներ են հոգացե, հետո իրան հարցնում ես, հլը պարտքերը իրա տեղում է, գիտես որն է պատճառը, ինքը չգիտի ինչպես օգտագործել իր օրհնությունը, հլը կան խնդիրներ, որոնք չի լուծել այդ գումարով, գիտեք որն է պատճառը, ինքը չգիտի ինչպես օգտագործել օրհնությունը, անկամ օրհնության համար, վաղվա օրվա օրհնության համար, դժվարության համար, քո կենցաղիդ համար շատ կարևոր է, որպես մենք ամեն բանից առաջ աղոտենք, որովհետև աղոտքի միջոցով գալիս է իմաստություն, աղոտքի միջոցով մենք կանգնած ենք Աստծո ներկայության առաջ, ու Աստված ու մոտ միշտ ներկա է, ինքը չկա, ինքը անցյալ, ապագա ներկա չունի, իր մոտ միշտ ներկա է, ինքը գիտի քո անցյալ ու գիտի քո ապագան, ու այդ աղոտքի միջոցով ուղղակի տիրոջ հոգին քեզ պատրաստում է քո ապագայի համար։ Երկրորդ կետը, որի վրա ուզում եմ ուշադրություն դարձնենք, առաջի կետը, ամեն բանից առաջ աղոտեք,
ամեն բանից առաջ աղոթքով կանգնեք տիրոջ առաջ։ Ոչ թե հետո, այլ առաջ կանգնեք տիրոջ առաջ։ Երկրորդ կետը, որը ուզում եմ խոսել, վերցրել եմ Նեմյայի կյանքից։ Գիտեք, հետաքրքիրը, Նեմյան ինքը աղոթքի մարդ էր, ինքը որոշակի պատմեմ իր պատմությունը, Նեմյան ինքը գտնվում էր Բաբելոնում, բաբելոնական կայսրության ազդեցության ներքո, Նեմյան ծնվել էր հենց Բաբելոնի մեջ, որովհետև Իրան հուդայի զավակներին դրանից մոտ 70 տարի առաջ գերի էին տարել, ու ինքը այդ գերի գնացող մարդկանց զավակներից մեկն էր։ Այսինքն այդ գերի գնացող մարդկանցից մեկի զավակն էր ինքը։ Իր անունը Նեմյա էր, Իրան հատուկ պատրաստել էին թագավորական պալատի մեջ ծառայություն անելու համար, ու ինքը թագավորի մադրվագն էր, այսինքն քինի լսնողն էր։ Դուք պատկերացրեք, թագավորը ուղղակի ուներ մի հատ առանձնացված պաշտոն, որը մադրվագն էր, որը իր քինի լսնողն էր, ինքը ամեն անգամ, երբ որ քինի էր խմելու, Նեմյան գալու էր ու հատուկ արարողակաշկով իր բաժակի մեջ քինի էր լսնելու։ Անկամ հին ժամանակների մեջ առաջինը իրանք էին համտեսում քինին, որպեսզի եթե թունավորված լինի, իրանք մահանան թագավորի փոխարեն, թագավորին չվնասվի։ Ու ինքը թագավորի մադրվագն էր, քինի լսնողն էր։ Ու այդ աշխիրը, երբ որ մենք նայում ենք Նեմյայի առաջի գլուխ 2-րդ և 4-րդ համարների մեջ, մենք տեսնում ենք Նեմյային հետևյալ դիրքի մեջ, «Եվ իմ եղբայրներից մեկը Նեմյան է պատմում, և իմ եղբայրներից մեկը Անանյան, և Հուդայից մի քանի մարդիկ եկան, և ես նրանց հարցրեցի այն ազատված հրեաների մասին, որ մնացել է ընկերությունից, և Երուսաղեմի մասին»։ Գիտեք, ինքը հետաշկրված էր Երուսաղեմով, ինքը հետաշկրված էր այդ գերիներով, ինքը հետաշկրված էր Աստծո ժողովրդով, թեև ինքը Բաբելոնի մեջ էր, ինքը թագավորի պալատի մեջ էր, ինքը ոչ մի բանի կարիք չուներ, ինքը ամեն ինչով ապահովված էր իր ծառայության մեջ, բայց ինքը հետաշկրված էր Աստծո ժողովրդով, ու ինքը հարցրեց իր եղբայրներից մեկին, Հուդայից վերադարձած մարդկանց, թե Եզրասի հետ են քերիները, ովքեր վերադարձել են Երուսաղեմ, իրանք ինչ վիճակի մեջ են, ու պատասխանը հետևյալն է. Եվ նրանք ինձ ասացին, այն մնացորդները, որ մնացին քերությունից այնտեղ, գավառումը մեծ նեղության և անարգության մեջ են։ Եվ Երուսաղեմի պարսները քանդված է, և նրա դռները կրակով այրված, և երբ որ ես այս խոսքերը լսեցի, նստեցի և լացա, և սուկ արի մի քանի օր, և ծոմ պահեցի ու աղոտք էի անում երկնքի Աստծո առաջին։ Մենք տեսնում ենք Նեմյան իմացավ իր վիճակը, Երուսաղեմում գտնվող քերիների վերադարձից հետո կամ մնացյալ քերիները իրանք անարգության ու դժվարության մեջ են։ Երուսաղեմը, որ Աստծո քաղաքն էր, պարսները քանդված են, տաճարը կիսափլատակ վիճակի մեջ է, այսինքն թե կրոնական, թե քաղաքական առումով իրանք գտնվում էին ծանր վիճակի մեջ։ Գիտեք, երբ որ Նեմյան ինքը իմացավ այս մասին, մենք տեսնում ենք Նեմյան իր սրդի մեջ վերցրեց կարեկցանք, սրդացավություն, ու ինքը սկսեց աղոտել երկնքի Աստծուն, ինքը ասում է, ես մի քանի օր ծոմ պահեցի, աղոտեցի Աստծուն իմ երկրի համար։ Գիտեք, շատ անգամ, երբ որ մենք խոսում ենք աղոտքի մասին, օրինակի համար մենք առաջարկում ենք, արեք աղոտենք երկրի համար, արեք աղոտենք այսինչ մեկի համար, այսինչ մեկը դժվարության մեջ է, եկեք աղոտենք իրա համար, շատ կարևոր է մեր վերաբերմունքը, աղոտենք, որովհետև բոլորը աղոտում են, աղոտենք, որովհետև առաջարկել են, դե աղոտեն, որովհետև ինքը մեղք է։ Գիտեք, բայց Նեմյայի մեջ մենք տեսնում ենք ուրիշ բան, Նեմյայի մեջ կար կարեկցանքն ու սրդացավությունը։ Թեև ինքը իրականության մեջ խնդիր չուներ, ինքը ապահովության մեջ էր, ինքը ամենաամուր ու ամենապաշտպանված քաղաքի մեջ էր, ինքը ամենապաշտպանված վայրի մեջ էր, թագավորական պալատում, ինքը ոչ մի խնդիր չուներ, ոչ մի տեսակի խնդիր չուներ, բայց մենք տեսնում ենք ինքը սրդացավ էր, ինքը կարեկցող էր, ու ինքը եկավ ուղղակի Աստծո առաջ, ու անգամ ծոմ պահեց Երուսաղեմի համար ու մնացած գերիների համար։ Գիտեք, շատ կարևոր է աղոտքի մեջ մեր վերաբերմունքը,
Եթե աղոտքի մեջ մենք ճիշտ վերաբերմունք չունենք, մեր աղոտքը ոչինչ չի փոխի։ Եթե քո կատարած աղոտքի մեջ դու սրդացավություն ու կարեկցանք չունես քո երկրի համար, քո ընկերոջ համար, ինչ որ մեկի համար ու աղոտում ես, երբեք այդ աղոտքը իրավիճակ չի փոխվի։ Իրա խնդիրը չէր, բայց ինքը աղոտքի միջոցով իրա երկրի, իրա երկրացիների վիճակը դարձրեց իրա խնդիրը։ Գիտեք, շատ անգամ մեր իրականության մեջ մարդիկ իրանք միշտ խուսափում են խնդիրներից, միշտ խուսափում են դժվարություններից, ու այս երկորը, որ մի բանի մասին եմ մտածում, հետաշկիր է սավուղը, ինքը թակավոր էր, երբ որ Գողիաթը կհայուեր Աստծո ժողովրդին, սավուղը կմտածեր, ով կգնա իրան հաղթելու համար։ Այ եթե մեկը գնա իրան հաղթի, իմ թակավորությանից մեջ բաժին կդամ, իմ աղջիկաս էլ իրան կնություն կդամ։ Գիտեք, ինքը չէր նայում, չէր կանգնում խնդրի առաջ դեմ արդեմ, ինքը մտածում էր ով կանի, ով կանի։ Գիտեք, շատ անգամ Աստծո ժողովրդի վիճակը հենց այս նույն վիճակն է, ով կաղոտի իմ համար, ով կաղոտի այս դժվարության համար, դե ուրիշը թող աղոտի երկրի համար, դե ուրիշին կանչեմ աղոտի իմ բարեկամի համար, դե թող աղոտեն իմ համար ամեն ինչ լավ լինի։ Մենք կարծես թե չենք ուզում վերցնել պատասխանատվություն, բայց յուրաքանչյուր Աստծո զավակ ինչպես Նեմյան էր, յուրաքանչյուր մեկը, ով անկեղծորեն կսիրե տիրոջը, ինքը պատրաստ է պատասխանատվություն վերցնել ուրիշների համար ու աղոտքի միջոցով գալ տիրոջ առաջ, ու Նեմյան ինքը աղոտեց։ Երբ որ մենք նայում ենք տիրոջ խոսքը, մենք տեսնում ենք, ինքը սկսեց բարեխոսել իր ժողովրդի համար, Իսրայել ժողովրդի գործած մեղքերի համար, ինքը այդ ամենը բերում էր Աստծո առաջ այնպես, կարծես թե հենց ինքն էր արել ու խնդրում էր Աստծուց ողորմություն և շնորհք։ Ինքը մի քանի օր շարունակ ծոմի մեջ էր, աղոտքի մեջ էր, ու Աստծուց ողորմություն էր խնդրում իր ազգի համար, ու պատմության շարունակության մեջ տեսնում ենք, ինքը մադրվակ էր ու հեշտական անգամ, երբ որ թակավորի գավաթի մեջ գինիեր լցնելու կամ գինիեր լցնում, թակավորը նայեց իրան ու ասաց Նեմյա, տրդում ես, ինչ է պատահե։ Գիտեք, հետաշկիրը թակավորը նկատեց իրան, որովհետև իրականում ինքը տրդմության մեջ էր իր ազգի համար, ու մենք տեսնում ենք հետո թակավորի հրամանը, երբ որ ինքը իմացավ Նեմյայի տրդմության պատճառը, Նեմյային իշխանություն տվեց, Նեմյային լիազորեց գնալ ու Երուսաղեմի պարսները կառուցելու, Նեմյային լիազորեց, որպեսի գնա ու տիրոջ գործը առաջ տանի։ Գիտեք, շատ անգամ, երբ որ ամենք անկեղծորեն ու սրդացավությամբ կանգնում ենք տիրոջ առաջ, Տերը մեզ լիազորում է գործելու համար, Տերը մեզ իշխանություն է տալիս իրավիճակներ փոխելու համար։ Գիտեք, ամեն մի անձնավորություն իր կյանքի մեջ ունի երազանքներ հրաշքների մեջ, բժշկությունների մեջ ապրելու, ամեն մարդ իր կյանքի մեջ ունի երազանք, որպես իր ամեն դժվարություն ու կարիքը անցնի, ամեն մի անձնավորություն իր կյանքի մեջ ունի երազանք, որպես իր ազգը բարձրանա, տնտեսապես աճի, բարեկեցություն կա, այսինքն ամեն մեկս մեր կյանքերի մեջ ունենք երազանք, ունենք ցանկություններ, բայց այդ երազանքներն ու ցանկությունները կկատարվի այն ժամանակ, երբ որ մենք սրդացավությամբ կգանք տիրոջ առաջ, երբ որ մենք սրդացավությամբ կփնտրենք տիրոջ երեսը, երբ որ մենք պատասխանատվություն կվերցնենք աղոտելու մեր կողքինի համար, աղոտելու եկեղեցու համար, աղոտելու քաղաքի ու երկրի համար, հենց այդ ժամանակ է, որ Տերը իշխանություն կձեռնի իրավիճակը փոխելու։ Ու երբ որ մենք կանգնում ենք այդ աստվածային դիրքի մեջ, սկսում է իրավիճակ փոխվել, ու Նեմյան ինքը մեկն էր, ով որոշեց կանգնել, ինքը մեկն էր, ով որոշեց իրանը չեղած խնդրի համար Աստծո մոտ լուծում փնտրել, իրանը չեղած դժվարության համար Աստծո մոտ լուծում փնտրել ու վերականգնել Երուսաղեմի տաճարը ու պարսները։ Գիտեք, հետաշկիր, Աստված ինքը ուշադիր է մեր աղոտքի վրա, Աստված ինքը գիտի մեր սիրտը, մեր սրտի շարժառիթը, թե մենք ինչ ենք խնդրում իրանից ու ինչպես ենք խնդրում։ Աստված ինքը այդ ամենը տեսնում է, երբ որ մեր աղոտքը ավելի շատ լցված է մեր ցանկություններով, ոչ թե տիրոջ գործի առաջընթացով, այդ աղոտքը ուղղակի եսակենտրոն աղոտք է։ Նեմյայի սիրտը լցված էր տիրոջ գործի առաջխաղացման, տիրոջ քաղաքի վերակազմման ցավով, ու ինքը սրդացավությամբ կանգնած էր Աստծո առաջ։ Գիտեք, ուզում եմ մի օրինակ բերեմ Սուրբ Գրքից, շատ կարճ, որի մասին ես տարիներ առաջ խոսել եմ ու շատ անգամ ակնարկել եմ։ Աննա անունով մի հատ կին կար,
Եղկան այ կինը, ով զավակ չեր ունենում, ով ամուլ էր ու չեր ծնում։ Ու տիրոջ խոսքը առաջի թագավորած գրքի մեջ ասում է, ու ինքը ամեն տարի գնում էր Երուսաղեմի տաճարի մեջ Աստծուն երկրպագելու, ու ինքը միշտ աղոթում էր Տեր ինձ զավակ տուր, Տեր ինձ զավակ տուր։ Գիտեք, արեք պատկերավոր ձևով վերցնենք ու նայենք, Աննայի հետ, Աննայի նման կան շատ կանայք Երուսաղեմի կամ Իսրայել ժողովրդի մեջ, որոնք նույնպես ամուլ էին ու աղոթում էին տիրոջը, Տեր ինձ զավակ տուր, Տեր ինձ զավակ տուր։ Բայց մենք տեսնում ենք Աննայի կյանքի պատմությունը, ինչու համար, որովհետև ինքը իր շատ աղոթքներից հետո մի անգամ հասկացավ տիրոջ առաջ խոստում բերելու կարևորությունը։ Ու այս անգամ ինքը ուղղակի աղոթեց, Տեր ինձ զավակ տուր, ես այդ զավակին կնվիրեմ քեզ, քեզ ծառայելու համար։ Ովքեր գիտեն պատմությունը, պատմության մեջ մենք տեսնում ենք, հեղի քահանան իրան հանդիմանեց, հաշպած կնոջ տեղ դնելով, հետո մենք տեսնում ենք հեղին իրան օրհնեց, ինքը վերցրեց այդ օրհնությունը, ու ընդամենը մեկ տարի հետո ինքը արու զավակ ունեցավ։ Գիտեք, շատ կանանց միջից Աննան օրհնվեց, իր կատարած շատ աղոթքների միջից ինքը տարիներ հետո նոր իր աղոթքի պատասխանը գտավ, ինչու համար, որովհետև ինքը ուղղակի տիրոջը խոստացավ, եթե ինձ զավակ տաս, ես կնձայեմ քեզ։ Ու գիտեք, սրա մեջ Աստծո կամքի գաղտնիքը կա, Աստված ինքը ուզում էր մեկին, ուզում էր մեկին, ով կծնվի ու կդառնա Սամուելը, ռեֆորմացիայի հեղափոխության ազնավորություն, կդառնա մեկ, ով Աստծուն կծառայի թե քահանա, թե դադավոր ու թե մարգարե։ Աստված մտածում էր մեկին ունենալ, ով կմեծանա տաճարի մեջ, ու կան կանանցից, ովքեր աղոթում էին տիրոջը, որ Տեր ինձ զավակ տուր, թեև իրանց կարիքն է, շատ կարևոր է, բայց Աստված կան կանանց մեջ փնտրում էր մեկին, ով կխոստանա նվիրել իրան ու հավատարիմ կգտնվի իր խոստմանը, ու հանկարծ Աստված տեսավ Աննային։ Գիտեք, իրականում շատ կարևոր է մեր աղոթքի շարժառիթը։ Աստված տեսավ Աննային, ով անկեղծորեն խոստացավ։ Գիտեք, Աննան, երբ որ Սամուելին նվիրեց տաճար, հետաշկիրը, եթե դուք պատմությունը կարդաք, ասում է 7 տարին լրանալուց հետո Սամուելին բերեց տաճար հեղի քահանայի մոտ ու ասաց, սա այն զավակը, որ քո աղախինը աղոտեց տիրոջը ու Տերը լսեց իր աղոտքը ու իմ խոստումից համաձայն ես կնվիրեմ իրան տաճարին, տաճարի մեջ ծառայություն անելու համար, դրանից հետո Աստծո խոսքը ասում է, ու Աննան նորից հղիացավ ու որդիներ ու աղջիկներ ծնեց։ Աստված իրան օրհնելով օրհնեց, երբ որ ինքը կատարեց իր խոստումը։ Գիտեք, ես ուզում եմ մենք ուշադրություն դարձնենք, իշքան կարևոր է մեր աղոթքի դիրքը, որը մենք կբերենք Աստծո առաջ։ Նեմյան աղոթեց փնտրելով ուրիշների դժվարության և կարիքի լուծման բանալին։ Աննան ինքը աղոթեց, թեև իր կարիքն էր, բայց աղոթեց Աստծո սրտի, Աստծո կամքի համաձայն, որպեսզի ունենա մեկին, ով տաճարի մեջ կմեծանա ու կդառնա Աստծո ուզած, Աստծո ծառան, ով կծառայի տիրոջը։ Այսինքն, Աստված ինքը մեր աղոթների մեջ փնտրում է ճիշտ շարժառիթ իր կամքի համաձայն աղոթ կանել, ու մենք ամեն մեկս գիտենք տիրոջ խոսքը Մատթեոսի 7-րդ գլխի մեջ, որ ասում է, «Խնդրեցեք Աստծո թակավորությունը ու աշտարությունը, և ամեն բան կտրվի ձեզ»։ Խնդրել Աստծո թակավորությունն ու աշտարությունը, այսինքն աղոթել Աստծո կամքի համաձայն, ոչ թե խնդրել այն, ինչ ցանկանում կամ փապագում ենք, այլ փորձենք հոգու մեջ զգալ, Տեր, որն է քո կամքը, ուղղակի աղոթենք Աստծո կամքի համաձայն։ Ու ամեն անգամ, երբ որ դու կաղոթես Աստծո կամքի համաձայն, իրականում Տերը շնորհք և օրհնություն կբերի։ Ու մենք տեսնում ենք, թե Նեմյայի կյանքի մեջ, թե Աննայի կյանքի մեջ մեծ օրհնություն եղավ, որովհետև Տերը լսեց իրանց աղոթքը, ու Տերը իրանց իրավունք շնորեց, պարգևեց, լիազորեց իշխանությամբ գործելու և տիրոջ գործը առաջ տանելու համար։ Ուզում եմ նայենք երրորդ կետին, գիտեք, աղոթքի մեջ կարևոր է մեր առանձնանալը։ Առաջինը մենք խոսեցինք, կարևոր է ամեն բանից առաջ աղոթելը, երկրորդը կարևոր է, որպես մենք Աստծո սրտի համեմատ աղոթենք, մեր աղոթքի մեջ ունենանք կարեկցանք, ունենանք սրտացավություն իրավիճակների հանդեպ և աղոթենք, և երրորդը աղոթքի միջոցով առանձնանանք Աստծո հետ։
Եբրայեցիների թղթի հեղինակը շատ գեղեցիկ խոսքեր ասում, որի վրա երբ որ ես մտածում եմ, իշքան մտածում եմ, այնքան էս խոսքը սկսում է խոսել սրդիս հետ։ Եբրայեցիների 10-րդ գլխի 15-16-րդ համարների մեջ մենք կարդում ենք հետևյալը. Բայց Սուրբ Հոգին էլ վկայում է մեզ այն առաջուց ասելով, թե սա է այն ուխտը, որ կտնեմ նրանց, որ կտնեմ նրանց հետ այն օրերից հետո, ասում է Տերը, կդամ իմ օրենքները նրանց սրդերի մեջ և նրանց խորհուրդների վրա կգրեմ նրանք։ Գիտեք, հետաքրքիր, ես սկսեցի մտածել, այս ուխտը Հիսուսի միջոցով տեղի ունեցավ, Աստված ինքը խոստում տվեց ու ասեց, ու իմ օրենքները կտնեմ նրանց սրդում և կգրեմ նրանց խորհուրդների մեջ։ Եբրայեցիների թղթի հեղինակը ինքը շատ էր համադություն անում հին կդագարանից, հին ուխտից, ինքը գրեթե ամեն բան համադելով տանում էր դեպի նորը, ու երբ ամեն կարտում ենք սկիզբը, որ Սուրբ Հոգին կգրի իր օրենքը մեր խորհուրդների վրա, մենք սկսում ենք հիշել Մովսեսին, ով 40-որ Սինա սարի վրա էր, ու Տերը իր ձեռքով գրում էր պատվիրանը քարե տախտակների վրա։ Այսինքն մենք տեսնում ենք Մովսեսին, ով առանձնացել էր տիրոջ հետ ու Տերը քարե տախտակների վրա իր ձեռքով կգրեր։ Ամեն անգամ, երբ որ ամեն աղոթքի միջոցով կառանձնանանք տիրոջ հետ, Տերը իր օրենքը կտնի մեր սրդերի մեջ և այն կգրի մեր խորհուրդների վրա։ Գիտեք, շատ անգամ ես գիտեմ մարդկանց իմ կյանքիս մեջ, ես նույնպես եղել եմ այդ վիճակի մեջ, ես խնդրել եմ Տեր, ես ուզում եմ քո միտքը ունենալ, Տեր, տուր ինձ իմաստություն քո պես մտածելու, հասկանալու, որն է ճշմարտությունը, բայց գիտեք, տիրոջ խոսքը ուղղակի ասում է, երբ որ ես առանձնացած եմ աղոթքի մեջ, աղոթքի միջոցով, Սուրբ Հոգին գրում է իր խոսքը իմ խորհուրդների մեջ, որոնք են մեր խորհուրդները, մեր մտածողությունը, մեր երազանքները։ Խորուրդը ինքը մարմնավոր, ինչ որ մարմնի անդամ չէ, մեր մեջ եղած հոգևոր, զգացական, շնչավոր մի հատ բան է, ու տիրոջ խոսքը ասում է, որ Աստված իր հոգու միջոցով կգրե իր օրենքը մեր խորուրդների մեջ, երբ որ մենք առանձնացած ենք իր առաջ, երբ որ մենք կարևորենք աղոթքը մեր կյանքերի մեջ, երբ որ աղոթքը մեր համար կդառնա միջոց, որ մենք կկանգնենք տիրոջ առաջ, ուղղակի կփնտրենք իր երեսը, կկանգնենք տիրոջ առաջ մեր սրդերը իր առաջ բացելու համար, կկանգնենք տիրոջ առաջ ոչ թե միայն մեր ցանկությունը, մեր սրդի խորուրդը, մեր փապագը, մեր առօրյա կարիքը խնդրելու ու փնտրելու, այլ կկանգնենք իր առաջ իր այդ հաղորդակցվելու։ Գիտեք, Աստծո համար քարե տախտակների վրա գրելը ուղղակի գուցե մեկ ակնթարթի գործ էր, բայց Մովսեսը 40-որ սարի վրա էր, 40-որ Աստծո հետ իրական հաղորդակցության ու հարաբերության մեջ էր, 40-որ ինքը աղոթքի միջոցով Աստվածայինը կվերցներ իրա մեջ, Աստված իրան հրահանգներ էր տալիս, պատվեր էր տալիս, երբ որ մենք կկանգնենք աղոթքի միջոցով տիրոջ առաջ, կարևոր է գիտակցել, ես Աստծո առաջ եմ Աստվածայինը իմ մեջ վերցնելու համար։ Ու գիտեք, շատ անգամ ես տեսել եմ շատ իրավիճակներ, որի մեջ երբ որ կանգնել եմ հարցի առաջ ու ինչ-որ որոշում եմ կայացնելու, հանկարծ ես կայացրել եմ մի հատ որոշում, ինչ-որտեղ ուղղակի ներսից է փխել այդ որոշումը, ինչ-որտեղ չմտածած, ինչ-որտեղ շատ երկար ժամանակ չունեի խորելու կամ աղոթելու մեջ, բայց կայացրել եմ ակնթարթորեն մի հատ որոշում, որովհետև այդ պահի պահանջն էր արագ որոշում կայացնելը, հետո տեսել եմ արդյունավետ է եղել այդ որոշումը, հետո տեսել եմ Աստծո կամքի համաձայն է եղել այդ որոշումը, անգամ հիշում եմ տարիներ առաջ մի աղոթքի մեջ, երբ որ ես որոշում կայացրեցի, ես աղոթում էի, Աստված լուրր էր, Աստված չէր խոսում, ես ասում էի, Տեր, դու ինչ ասես, ես հենց այն էլ կանեմ, այն ինչը քո կամքն է, ես պատրաստ եմ հենց այդ էլ անելու, թեկուզև իմ ցանկությանը թեմ է, իմ ցանկությանը հակառակ է, Աստված ինքը լուրր էր, երբ որ այդ աղոթքի մեջ ես մի հատ որոշում կայացրեցի, ես հոգուս մեջ զգացի Աստված ուրախացավ, Աստված ուրախացավ, որ ես հենց այդ որոշումը կայացրեցի, ես մտածեցի, Տեր Աստված, սեր ես ավելի շուտ կկայացնեի այդ որոշումը, բայց գիտես ինչ տեսա, ես տեսա Աստված, երբ որ սեր գուցե ես հնազանդվեի, բայց Աստված ուզում էր, որպեսզի այն ինչը գրել էր իմ խորհուրդների մեջ, այդ խորհուրդները ուղղակի դրսևորվեին,
Ոչ թե ուղղակի ինքը ասել է սպան արա ու ես անեի, կամ այն մի սպան արա ու ես անեի, այլ Աստված թույլ տվեց, որպես ես հասկանամ, աղոտքի միջոցով ինքը գրում է իր խոսքը իմ խորհուրդների մեջ, որպես ես իր կամքի համաձայն որոշում անեմ։ Ու գիտեք, սա մեր ամեն մեկի փապակն է, մեր ամեն մեկի երազանքն է, որպես մեր որոշումները լինեն լցված Աստծո կամքով, մեր որոշումները լինեն հենց Աստծո կամքի համաձայն, բայց այդ ամենի համար կարևոր է, որպեսզի ունենանք առանձնացում Աստծո հետ, առանձնանանք աղոտքի միջոցով, առանձնանանք իր երեսը փնտրելու, առանձնանանք ու սկսենք աղոտել ու թույլ տանք Սուրբ Հոգին ներգործե մեր մեջ, թույլ տանք ինքը իր օրենքը, իր խոսքի ճշմարտությունը ուղղակի գրե մեր սրդի մեջ, տնի ու գրե մեր խորհուրդների մեջ, ու մենք կտեսնենք այն օրհնությունը, որը Տեր ուղղակի կբերի մեր կյանքերի մեջ։ Քանիստ եք ուզում, որ Տերը ձեր խորհուրդների մեջ գրի իր խոսքը։ Տեր, ես ուզում եմ, ուղղակի ասա, Տեր, ես ուզում եմ, Տեր, քո խորհուրդները գրի քո եկեղեցու մեջ գտնվող ամեն մեկի սրտի մեջ, ամեն մեկի խորհուրդների մեջ գրի քո խոսքը, ամեն մեկի մտքի մեջ, սրտի մեջ, ուղղակի դիր քո օրենքը, դիր քո խոսքի ճշմարտությունը, Տեր։ Այս միջոցով, երբ որ մենք կկանգնենք տիրոջ առաջ այդ ճանապարով, Տեր ուղղակի կօրհնի։ Մի պատմություն կա, որի մեջ ես եղել եմ, այդ պատմության մեջ հետաշկիր է տարիներ առաջ։ Գիտեք, երբ որ Աստված գրում է իր խորհուրդները, իր խոսքը մեր խորհուրդների մեջ, մեր կյանքն ու բնավորությունը փոխվում է։ Մենք ամեն մեկս ունենք բնավորության գծեր, մենք ամեն մեկս ունենք սովորություններ, բայց երբ որ ինքը գրում է, ինքը մաքրում է սխալը մեր խորհուրդներից, ու ինքը գրում է նորը ու աստվածայինը։ Ու հիշում եմ մի ամսպես օրինակ, որ տարիներ առաջ է տեղի ունեցել, ես առանձնացել էի աղոտքի մեջ ու լավ իրական հաղորդակցության ու հարաբերության մեջ էի Աստծո հետ, Աստծո ներկայությունը լցված էր այդ աղոտքի սենյակի մեջ, բայց լսում է երեխեքի ձայնը, երեխեք այն ժամանակ փոքր էին, Անին, Արտուրը, անընդհատ իրար այսպես վիճում էին, կոնֆլիկտ խաղում էին, խաղալիքներ էին իրարից վերցնում, ու անընդհատ ալիս իրանց վրա խոսում էր, իրանք մի պահը լռում էին, նորից աղմկում էին, ես այդ ամենը թեև լսում էի, բայց ուղղակի Աստծո հետ էի, իր ներկայության մեջ էի, հանկարծ ալիսը դուռը բացեց, Սավաշոտ, «Էլ չեմ դիմանա, արի երեխեքին կարգի հրավիրե»։ Քանիստ եք երբևէ սիրելի քույրեր այդ մեթոդը փորձը, «Էլ չեմ դիմանա, արեք, արի, էլ չեմ դիմանա, արի կարգի հրավիրե»։ Հետաշկերը ես թե բնականը աղոտքը սնտադեցի, դուրս եկա սենագից, ու առաջվա սովորությամբ ես ուզում էի իրանց բարգանայ, սաստեի, խելոք կեցեք, ու սովորությունը պահեցի, ու խելոք կեցեք, մամային լսեք, լա ամեն մեկը ձեր խաղալիքներով խաղացեք, իրանց սովորությունը պահեցի բարգության։ Հետո խոսալուց հետո ներս մտասենակ, ասեցի, Տեր Աստված, ինչ ուշ բան այն չէր, կարծես թե սկեղծավորություն երեցի, չկար այդ բարգությունը, ես չբարգացա իրականում իրանց վրա, ես սովորությունն ու ձևը պահեցի։ Դու ասեցի, ինչ եղա ինձ հետ, կարող է փճացա, էլ չեմ կարող բարգանալ։ Գիտեք, հետաշկեր, ես զգացի, որ երբ որ Աստված կգրե մեր խորհուրդների վրա, մեր կյանքը կփոխվի։ Գիտեք, շատ անգամ մարդիկ ուղղակի կսեն, Տեր, այ այս սովորությունը փոխվի, այս սխալ բնավորությունս փոխվի, միշտ աբող են պատասխան տալու մեջ ու միշտ կսխալվիմ։ Գիտեք, շատ լավ է, որ աղոտում ես, բայց կարևորը գիտակցել հետևյալը, առանձնացի աղոտքի մեջ, որպեսզի տիրոջ հոգին Աստծո խոսքը գրի քո խորհուրդների մեջ, ինքը կճնջի հինը, կճնջի անցյալը, կճնջի մարմնավորը, ուղղակի կգրի իր կամքը քո խորհուրդների մեջ։ Ու երբ որ մենք այս դիշկով ենք կանգնում Աստծո առաջ, մենք շատ անգամ նորից խնդրում ենք, Տեր, փոխիր ինձ, գիտես շատ լավ է, շատ կարևոր աղոտք է, բայց թույլ տուր, որպեսզի ինքը փոխի, թույլ տուր աղոտքի ժամանակ, որպես տիրոջ հոգին գրի Աստվածայինը քո կյանքի մեջ, որպես քո խորհուրդները, քո մտազմունքները լինեն Աստվածայինը ու ոչ թե մարմնավորը, ոչ թե քո եսինը, դու կարողանաս ճիշտ ընտրություն կատարել իմանալով, թե որն է Աստծո կամքը, կամ զգալով, թե որն է Աստծո կամքը, կամ ուղղակի որոշես մի բան, որը երբեք չէիր մտածում, բայց հենց այդ է Աստծո կամքը, ու սա այն միջոցը, որի մենք էլ ավելի պտղատու ու էլ ավելի արդյունավետ կլինենք։ Քաջալերանք սա ամեն մեկիդ, թույլ տվեք տիրոջ հոգին ձեր խորհուրդների վրա ազդեցություն ունենա, Սուրբ Հոգի
ազդիր իմ խորհուրդների վրա, ազդիր իմ որոշումների վրա, իմ մտածողության վրա, ազդիր իմ զգացմունքների վրա, բայց այս ամենը տեղի է ունենում, երբ որ մենք աղոտկի առանձնության մեջ ենք. Չորրորդ կետը Եբրայցիների թղթի 7-րդ գլուխ 19-րդ համարի մեջ մենք կարդում ենք հետևյալ խոսքը, որը հիանալի է, որովհետև օրենքը ոչինչ կադայալ չարեց։ Գիտեք, մենք տեսնում ենք այն օրենքի մասին, մոսեսական օրենքի մասին, որ խոսում էր Եբրայցիների թղթի հեղինակը, ինքը ուղղակի ասում է, օրենքը ոչ մի բան կադայալ չի արել։ Ինչու համար, որովհետև ոչ ոք չի կարողացել պահել օրենքը, բայց շարունակությունը շատ հրաշալի է, որ ասում է, և ներս է մտնում, այսինքն օրենքը կադայալ չարեց, Աստված ինքը կադայալ էր, ու Աստված տվեց օրենք, ու այդ օրենքի միջոցով օրենքը սուրբ էր, օրենքը կադայալ էր, բայց այդ օրենքի միջոցով ոչ ոք չկարողացավ կադայալ դառնալ, ու շարունակությունը ասում է, և ներս է մտնում մի ազնվագույն հույս, որով մոտենում ենք Աստծուն։ Գիտեք, այսինքն օրենքի փոխարեն Աստված մեր ամեն մեկի սրդի մեջ դրել է մի հատ ազնվագույն հույս, փնտրել Աստծո երեսը, ճանաչել իրան, մոդենալ իրան, ուղղակի մոդենալ իրան համարձակությամբ, դու կադայրալ չես, բայց դու արդոնություն ունիս իրան մոդենալու, դու օրենքի գործերով կադայրալ չես, բայց մի հատ ազնվագույն հույս ունենք մենք, որի միջոցով մոդենում ենք կենտանի Աստծուն, ինչու համար, որովհետև Հիսուսի այրուն ուղղակի մաքրել է մեզ, ու այդ ազնվագույն հույսը ունենալով հանդերձ մենք արդոնություն ունենք համարձակությամբ կանգնելու Աստծո առաջ։ Գիտեք, սա շատ կարևոր մտածողություն է, մտածելակերպ է, կա ժամանակ մենք ուղղակի աղոտում ենք մտածելով, որ իմ և Աստծո միջև մեծ անդունդ կա, որովհետև ես կադայրալ չեմ, որովհետև ես լավը չեմ, որովհետև ես դեռ խնդիրներ ունեմ ու սխալ սովորություններ ունեմ, ու միշտ այս օրենքը, միշտ մեր անկադարությունը մեզ պահում է մեր մտքի մեջ, որպես մենք չմոտենանք Աստծուն, բայց Տիրոջ խոսքը ուղղակի ասում է, Աստված մեր ամեն մեկի սրդի մեջ դրել է մի հատ ազնվագույն հույս, որի պատճառը Հիսուսի խաչելությունն ու հարությունն է, ու այդ հույսը հետևյալն է, որով մենք ուղղակի մոտենում ենք Աստծուն։ Ես կադայրալ չեմ, բայց մոտենում եմ Աստծուն։ Ես անկադար եմ, ունեմ սխալ բնավորություն, բայց իրավունք ունեմ մոտենալու իրան։ Այսինքն սա մի հատ մեծ արդոնություն է, ու մենք ամեն մեկը աղոտքի միջոցով ուղղակի հայտնվում ենք Աստծո գահի առաջ։ Գիտեք, շատ անգամ մենք աղոտում ենք, մենք ուղղակի աղոտում ենք, բայց կարևոր է հետևյալ գիտակցությունը, երբ որ դու աղոտում ես, դու հայտնվում ես Աստծո գահի առաջ, դու կանգնում ես նրա գահի առաջ, նրա մեծության առաջ, այո, դու սխալական ես, դու անկադար ես, գուցե եւ դու մեղք ես գործում, սխալվում ես, հետո զղջում ես, հետո աբաշխարում ես, այո, դու անկադար ես, բայց դու ուղղակի մոտենում ես իրան Հիսուսի այրան միջոցով, մոտենում ես շնորած ատորին համարձակությամբ, մոտենում ես իրա գահին, իրանից ընդունելու, իրանից ստանալու համար, ու սա մի հատ մեծ օրհնություն է մեր ամեն մեկի համար, որպես մենք կանգնենք այդ օրհնության մեջ, կանգնենք ուղղակի Աստծուն մոտենալու մեջ, անկամ մեր անկատարության մեջ մոտենալ Աստծուն։ Գիտեք, սա մի հատ շատ հզոր բանալի է։ Միշտ մարդը ինքը իր մեջ ունի մեղքի զգացողություն, «Վայ, այս բանը սխալ երեցի, վայ, այսօր բարգացել է, հիմա եթե կանգնեմ աղոտեմ, Տեր արդյոք կլսեմ աղոտքը»։ Այո, դու բարգացել ես, դու մեղք ես գործել։ Ուղղակի խոստովանվի Տիրոջը, «Տեր, ներենց, ես սխալվել եմ»։ Ու ամեն բան անցավ, դու իրավունք ունես իրան մոտենալու, կապ չունի, որ ընտանը մեկ րոպե առաջ դու մեղք էիր խոստովանում, կապ չունի, որ ընտանը մեկ ժամ առաջ դու սխալվել էիր, Տիրոջ առաջ արի, Տեր, ներենցի քու որդու դայրունով, ես նորից բարգացա, բայց ես կարիք ունեմ քեզ մոտենալու, որպեսի քո հոգին իմ խորհուրդները փոխի, որպեսի քո հոգին նորոգի իմ միտքը, ու դու նորից ու նորից կմոտենաս Տիրոջը։ Գիտեք, այս բանը ես գուցե ասել եմ ձեզ շատ տարիներ առաջ, երբ որ նոր էի աբաշխարել, մեկ-մեկ, երբ որ սկսեմ շատ տարիներ, մարդիկ մտածեն շատ տարիներ, երևի 10 տարի առաջ, հա, վայ, Աշոտ եղբայրը 10 տարի առաջ սպես բան էր։ Գիտեք, երբ որ սկսեմ շատ տարիներ առաջ, արդեն 30 տարի է աբաշխարել եմ, ու դիք պատիվ է իմ համար, ի նկատի ունիմ տասնյակ տարիներ առաջ, այդ աշկիր էր, մի հատ սովորություն ես վերցրեցի իմ կյանքիս մեջ, որպես երիտասարդ, որպես մարդ անկադար,
հատկապես այն ժամանակ շատ մեղքեր էի գործում։ Ամեն անգամ կանգնում էի Աստծո առաջ, Տեր Աստված ինձները, ես նորից մեղք գործեցի, ես նորից սխալվա, ես նորից այս գործը երեցի, բարգածա, հաոյեցի, կամ ինչ մեղք որ գործել էի, կանգնում էի Աստծո առաջ, նորից ներողություն էի խնդրում, բայց խղճի բան կար մեջս, խանձված, տկար խժմտան կար, հա մտածում էի մեղք եմ գործել, մեզ ժամ առաջ եմ մեղք գործել, Աստված հաներես, բայց նա ես ինչ գնահա, ես թե մեղավոր մարդ եմ, բայց կիշեմ Սուրբ Հոգին այդ աղոտքի ժամանակ մեր բանը ինձ ազգ դրեց, սավ ինչքան շատ մեղք կգործես, այնքան ավելի մոտեցի ինձ, Տեր Աստված, այսինքն երբ որ մեղք կգործեմ, ուղղակի մոտենամ քեզի, ես հասկացա մեր բանը, ես մեղք կգործեի, Աստծուն խոստովանվեի ու սկսեի լավ ճիգարով աղոտ կենել, լավ ջերմեռանդ աղոտք են, այսպես կզորանայի, կլցվեի, կմտնեի իր ներկայության մեջ։ Գիտեք, հիմնականում մեղքը մարդուն կբաժանե Աստծոց, բայց երբ որ մենք կխոստովանվենք այդ բաժանման պատը ուղղակի քանդվի ու մենք արդոնություն ունենք իրան համարձակությամբ մոտենալու, ու հետո ես սկսեի աղոտել, պատկերացրեք, եթե այդ օր ես 2-3 կամ 10 անգամ էի սխալվե, ես ավելի երկար սկսեցի աղոտել։ Ու մեկ-մեկ հումորով հետևյալը կսեմ, դե գայտագրեսնողը կամ սխալի մեջ տանողը մենք գիտենք թշնամին է, հագարագործն է, ու ես երբոր շատ սկսեցի աղոտել, հումորով կսեմ, Սատանեն տեսավ, ինչքան շատ մեղ գործեմ, այնքան շատ կաղոտեմ, սավ այ մարդ գործ չունիմ, թող այդ կրագոտ նետերը չուղարգեմ, մեկ է մեղ գործես, պետք է շատ աղոտե, ավել լավ եմ սպես թողեն, իրավիճակի մեջ մնա, իհարկե ես ամենը ես հումորով կսեմ, բնական է Սատանայի հետ հաշտություն չկա, ինքը ինչ որ բաներ չի զիջե, մենք էլ իրան չենք զիջե, բայց գիտեք, իրականում ես զգացի, ինչքան շատ կաղոտեմ, այնքան ավելի քիչ մեղ կգործեմ, ինչու համար, որովհետև Աստծուն մոտենալ, գիտեք, մենք չենք կարող մոտենալ լույսին ու մնալ խավարի մեջ, մենք չենք կարող մոտենալ սրբությանը ու մնալ մեղքի մեջ, երբ որ մենք մոտենում ենք լույսին, խավարը սկսում է հեռանալ մեր կյանքից, այսինքն մեր մարդկային մեղքի բնությունից խավարը անաստվածայինը սկսում է հեռանալ, որովհետև մենք ուղղակի մոտենում ենք լույսին, երբ որ դու մոտենում ես Սուրբ Աստծուն, մեղավոր բնությունը սկսում է իր տեղը զիջել ուղղակի սրբությանը, ու գիտեք, սա հրաշալի արդոնություն է, օրենքով մենք երբեք ոչ մի անգամ չենք կարող լինել կադայրալ, բայց մի հատ ազնվագույն հույս ունենք, գիտեք, ազնվագույն բառի վրա ես մտածել եմ, ինչքան հրաշալի բառ է, ազնվագույն, մաքշամաքուր, ամենալավը, ամենագեղեցիկը, մի հատ ազնվագույն հույս ունենք, ու այդ հույսի միջոցով մոտենում ենք Աստծուն, կադայրալ չենք, բայց Աստված իմ հայրն է, կադայրալ չեմ, բայց արդոնություն ունեմ մոտենալու տիրոջը, կան դժվարություններ, բայց Աստծո ձեռքերը բաց է, Աստծո գիրկը բաց է իմ համար, կան խնդիրներ, բայց Աստված պատրաստ է կանգնելու իմ կողքին, իրավիճակները այն չէ, բայց ես ունեմ ամենակարող Աստված, ու այդ հույսը հետևյալն է, որի միջոցով մենք ուղղակի մոտենում ենք Աստծուն, ու գիտեք, երբ որ մոտենում ենք Աստծուն, շատ կարևոր է իրական հաղորդակցությունը, ես ես պատկամը պատրաստելուց հիշեցի Աստծո ծառաներից մեկին, ով գիտեր Աստծուն հզոր ձևով մոտենալ, ով գիտեր Աստծուն առաջ կանգնել ու իր այդ հաղորդակցվել, բայց իր աղոտքի մեջ կար մեկ նախադասություն, որ գրքի հեղինակը, ով գրել է իր մասին, իր փեսեն է եղել, ինքը հետաշկիր մի անբան կգրե, ինքը կսե, երբ որ ասմիտը կաղոտեր, երբ որ ասմիտ վիգլսվորդը կմոտենար Աստծուն, ինք ուղագի կսեր տեր, այրիր ինձ այնպես, որ ինձանից ոչինչ չմնա, այրիր ինձ այնպես, որ ինձանից ոչինչ չմնա, գիտեք այդ սիրո փոխհարաբերության մեջ, ինք ուղագի կսեր տեր, այրիր ինձ, ու ամեն բան իմ կյանքի մեջ թող աստվածայինը լինի, ամեն բան իմ կյանքի մեջ թող քո պատկերը լինի, ու այդ պատճառով, երբ որ դու կարտակ իր կյանքը, մի հատ հզոր Աստծո ծառայով, տիրոջ հոգով լցված, հզոր գործեր է արել, ուզում եմ նայենք 5-րդ կետը, 5-րդ կետի մեջ մենք տեսնում ենք հետևյալը, Եփեսացիների 6-րդ գլուխ 18-րդ խոսքի մեջ, մենք տեսնում ենք առաքյալի քաջալերանքը մեր ամեն մեկին ուղված, ով ասում է, ամեն աղոտքով և աղաճանքով, աղոտ կարեք ամեն ժամանակ հոգով, և սրանում հսկեցեք բոլոր հարատևությամբ և աղաճանքով ամեն սուրբերի համար։ Գիտեք, ուզում եմ մեկ քանի բառի վրա ուշադրություն դարձնեմ,
ամեն ժամանակ աղոտ կարեք հոգով, հսկեցեք ձեր աղոտքի վրա, բոլոր հարատևությամբ աղոտեք սուրբերի համար։ Մենք տեսնում ենք ստեղ հոգու աղոտք, գիտեք հոգու աղոտք է լեզուներով աղոտելը, բայց նաև հոգու աղոտք է, երբ որ դու Աստծո հոգու հետ մեգացած, դու կաղոտես հայերեն, դու կզգաս իր կամքը, դու կվերցնես իր կամքը, դու կտեսնես իր կամք ու իր կամքի համաձայն, ուղղակի դու կաղոտես տիրոջը ու շարունակությունը բոլոր սուրբերի համար հարատևությամբ։ Ես ուզում եմ այս աղոտքի կետի վրա ավելի ավելի շատ ամեն մեկիդ մղեմ երկու կարևոր բանի վրա։ Սովորեք աղոտել հոգով, ոչ թե աղոտել այն ինչը մտածում եք, թույլ տուր աղոտելու ես երկրի համար, թույլ տուր Սուրբ Հոգին քեզ աղոտե երկրի համար, որ կետերով աղոտես երկրի, որ ոլորտի վրա աղոտես, ինչ խնդրես տիրոջից, աղոտում ես մեկի համար, ոչ թե աղոտի, վայ գիտես ինքը հիվանդ է, խնդիր ունի, Տեր իրան բժշկե, իրան ողորմություն էրա, երբ որ դու թույլ տաս Սուրբ Հոգին առաջնորդե, գուցե Սուրբ Հոգին չաղոտե իր հիվանդության համար, այլ քեզ մղե աղոտելու իր հավատքի համար, որը կբերե բժշկություն իր կյանքի մեջ, գուցե քեզ մղե աղոտելու իր աստվածային սեր ունենալու համար, որի պատճառով իր մարմնի մեջ տգարություն կա, երբ որ դու հոգով կաղոտես, դու սկսես կզգալ Աստծո կամքը մարդկանց համար, ու շատ անգամ ես ունեցել եմ նման փորձառություն, որ Սուրբ Հոգին առաջնորդել է հայերեն աղոտքով, ուղղակի իր կամքի համաձայն, անկամ մարդը հետոսել է, դու ինչ գիտեիր, որ այդ կարիքը ես ունեի, ու այդ ուղղության վրա աղոտեցիր, ես հայերեն եմ աղոտել, ինքը հասկացել է, ես չգիտեի, բայց երբ որ դու հոգով կաղոտես, երբ որ թույլ ես տալիս Սուրբ Հոգին առաջնորդի քո աղոտքը, այդ ժամանակ դու կգնաս ճիշտ նշանակետի վրա, ու երկրորդ բանի վրա, որի վրա ուզում եմ ուշադրություն դարձնեմ, հարատևությամբ է լինելու մեր աղոտքն ու աղաճանքը բոլոր սուրբերի համար։ Գիտեք, ինչքան ով ես աղոտում քո ընկերոջ համար, ինչքան ով ես աղոտում քո կողքի նստածի համար։ Ուզում եմ հարցնել չակնկալելով պատասխան, երբ ես աղոտե այն մարդու համար, ում կողքին ամեն կիրակի գալիս ու նստում ես, երբ ես աղոտել եկեղեցու ծառաների համար կամ հովի համար, երբ ես աղոտել են մարդուն, ով որ ամեն առումով գուցեև չի շփվում, գուցեև քո աշկին մի հատ խելոք ազնվորություն է, երբ ես աղոտել իր համար։ Գիտեք, հետ աշկիր է տարիներ առաջ մի հատ երազ տեսա, ու այդ երազի մեջ ես ձկներ էի բռնում, տարբեր ձկներ էր, էստեղից տեղափոխում էի մեկ ուրիշ վայր, ունտեղ կային նաև փխլված ձկներ, ովքեր իրան կենտանի էին, բայց փխլված էին, վնասված էին, վիավորված էին, ես իրանց այսպես խնամքով կվերցնեի, կտեղափոխեի։ Դաշկիր, երբ որ խոսում ենք եղբայրներով, պատմեցի երազս եղբայրներից մեկ է, դաշկիր, մի անբան սապ, սապ կարևոր է, որ դու չես անտեսե անարգվազներին, չես անտեսե կարիկավորին, չես անտեսե մարդկանց, ովքեր արդակինից ընդքան է գուցե և լավ վիճակ չունին։ Գիտեք, իրականում ես հայտնություն ստացա, ինչքան կարևոր է մենք չանտեսենք մարդկանց, գուցեև քո աշկին այդ մարդը տգար է, խեղճ է, խելոք է, կողքի դրված է, բայց ինչքան կարևոր է դու չանտեսես ու աղոտես իր համար։ Գիտեք, մենք միշտ աղոտում ենք զորավորների համար, մենք միշտ աղոտում ենք այն մարդկանց համար, ում հետ ավելի լավ ենք, ավելի լավ հարաբերություն ունենք, ուզում եմ հարցնել, երբևէ աղոտել ես այն մարդու համար, ումից գուցե վնասվել ես, ում հետ գուցե որոշակի կոնֆլիկտ ունես։ Գիտեք, իրականության մեջ որպես Աստծո ծառաներ, երբ որ մենք չենք աղոտում այդ մարդկանց համար, մենք դառնում ենք կամակոր ծառաներ, երբ որ մենք աղոտում ենք այդ մարդկանց համար, մենք փաստում ենք, որ մենք Աստծո ծառա ենք, անկախ ամեն ինչից, մեկիս նեղացած է, մեկիս վիավորված է, մեկ իմ սրդովս չէ, մեկին չեմ ուզում, մեկ իմ նախասիրության պես չէ, գիտեք, հենց Աստծո կամքն է, որպես դու աղոտես իր համար, հենց Աստծո կամքն է, որպես դու աղոտես, որպես քո սիրտը Աստծո առաջ ուղիղ լինի, ու ամենակարևորը, որպես դու լինես ոչ թե կամակոր ծառա, այլ լինես Աստծո ծառա, որը շատ հզոր բան է։ Գիտեք, շատ անգամ շատ Աստծո ծառաներ կամ եկեղեցու մեջ ծառաներ իրան կամակոր ծառաներ են, ինչու համար, որովհետև ես եմ ուզում, են չեմ ուզում, ես բանը ես ձևով եմ ուզում, այս ձևով չեմ ուզում, այս մեկ օր ես բանը արեց, այ ես գործը չեմ անի, գիտեք, ես ամենը ուղղակի կամակորություն է,
Այս ամենը ուղղակի խոսում է քո հոգևոր մանկության մասին, քո կամակոր ծառա լինելու մասին, քանի ցտեք ուզում լինել Աստծո ծառաներ։ Քանի ցտեք ուզում լինել Աստծո ծառաներ։ Հենց այսօր աղոթեք այն մարդկանց համար, ումից նեղված եք, ում այդ ինչ որ ձևով քո մոտ չի ստացվի։ Գիտեք, իրականության մեջ, եթե դուք աղոթեք, Տերը կփոխի թե քո սիրտը, թե իր սիրտը, ու դու կգտնես այն բանալին, որը միջոց է հարաբերությունը ճիշտ կառուցելու համար։ Գիտեք, Աստծո խոսքը ստեղ խոսում է աղաճել բոլոր սուրբերի համար։ Այն մարդը, ով քո համար հաճելի մեկը չէ, ինքը Աստծո առաջ սուրբ է, ու Հիսուսը իր համար այրուն է թափը։ Դու ինչքան ուզում ես ասա, քո համար հաճելի մեկը չէ, ես չեմ կարող իր այդ, ինքը Աստծո առաջ սուրբ է, սրբված մեկն է։ Այսինքն Աստծո հայացքը իր հանդեպ ուրիշ է։ Օրինակի համար դու նայում ես մեկին, ասում ես, «Վայ, ես ինչ ազնվորություն իր այդ, ես չեմ կարող»։ Աստված նայում է իրան, ասում է, «Իմ դուստրը, իմ զավակը, իմ այրունը իր համար է թափվել»։ Ու գիտեք, ինքնին քո մտքերը աստվածային մտքեր չեն։ Ինքնին վգայ ես ամենը հետևյալի, որ դու թույլ չես տվել, որպես Սուրբ Հոգին գրի քո խորհուրդների մեջ իր աստվածային խոսքը։ Դու ուղղակի մնացել ես քո մարմնավոր խորհուրդների մեջ, ու ամեն մեկիդ քաջալերեմ հետևյալի մեջ, որոշեք աղոթել այն մարդկանց համար, ու մարդ չեք աղոթել։ Գիտեք, եթե մենք կոչ ենք անում աղոթել իրար համար, ամեն մարդ մոտենում է այն մարդուն, ու մետ մտերի մետ, «Լավ, ես քեզի համար աղոթեմ, բացառությամբ գուցեև ծառաներից քո համար աղոթեմ, դու էլ իմ համար աղոթի»։ Գդի մեկին, գդի մեկին, ով այդ պահին ոչ մեկը չկա իր համար աղոթող։ Գդիր մեկին, ու մետ եշպեք եկեղեցու մեջ չես էլ զրուցե։ Գդի մեկին, ու մետ ինչ որ բան այն չէ քո իր հարաբերության մեջ, հենց այդ է հաղթությունը։ Քանիստ եք ուզում հաղթանակ ձեր կյանքի մեջ։ Գիտեք, շատ անգամ մենք հաղթանակը ուղղակի պատկերացնում ենք մեր սրդի բաղձանկի կատարումը։ Հաղթանակը այն է, երբ որ դու քեզ կարողանաս խոնարհեցնել ու հնազանդեցնել հենց տիրոջ կամքի առաջ։ Կքաջալերեմ լինես մեկը, ով կաղոտի մյուս սուրբերի համար։ Ու վերջի համարը, որ ուզում եմ կարտամ ու աղոտենք, սա մի հատ հրաշալի խոստում է, որ ուզում եմ ուղղակի հավատք ընծայենք, Սաղմոս 27:5, որովհետև չար օրում նա ծածկում է ինձ իր խորանի մեջ։ Ու պատկերացրա, այդ խորանի մեջ դու հայտնվում ես այն մարդու հետ, ու մետ կանեք չես։ Աստված իրան էլ է ծածկում, ու մետ մրցագից ես, ու մետ խնդիր ունի, ով անցել է քո կողքից ու չի պարև է, ում դու չես պարևում, ում եշպեք չես մոտեց է եկեղեցու մեջ ու չես ժպտաց է։ Կան ձեր մեջ պես մարդիկ, որ եշպև է որևէ մեկին չես մոտեցել ու չես ժպտացել։ Գուցե շատ ուրախ եմ, որ բոլորդ կժպտակ ընձի, բայց մոտեցի են մարդուն, ում եշպեք չես մոտեցել ու չես ժպտացել, մոտեցի օրն է իրան, որովհետև ինքն էլ քո է դետ խորանի մեջ է, ու դա քո որոշումը չէ, դա Աստծո որոշումն է։ Ու շարունակությունը ասում է, նա թաքցնում է ինձ իր խորանի ծածուկ տեղերում։ Այս ծածուկ տեղը, այս առաջինը կմտածեմ, գուցե սրբության սրբոցն է, գուցե նա ամենապաշտպանված տեղն է։ Տերը թաքցնում է մեզ այդ ծածուկ տեղերում, ու շարունակությունը, և բարձրացնում է ինձ վեմի վրա։ Վեմի վրա բարձրանալ կնշանակի հաղթանակ ունենալ։ Ու երբ որ մենք ամեն մեկը սուղակի կանցնենք այս ճամպեն, կանցնենք հնազանդությամբ տիրոջ խոսքի համաձայն, թույլ տալով, որպես տիրոջ հոգին մեր աղոթքը առաջնորդի, մեր խորհուրդների վրա գրի, մենք կկանգնենք որպես մարդիկներ ու որպես մարդիկ, Աստծո զավակներ, ովքեր կաղոթեն ու կբարեխոսեն ուրիշների համար, ուղղակի Տերը խոստանում է վեմի վրա կանգնեցնել։ Քանիստ եք ուզում վեմի վրա լինել։ Ուզում եմ, որպեսզի ոտքի կանգնենք աղոթքի համար ու սկսենք աղոթել։ Տեր, շնորհակալ եմ քեզ, Տեր, շնորհակալ եմ քեզ, Տեր, շնորհակալ եմ քեզ։ Մենք օրհնում ենք քո ավիտենական անունը, Տեր։ Մենք բարձրացնում ենք քո ավիտենական անունը։ Ուզում եմ, որպեսզի ձեր ամեն մեկի մտքի մեջ դուք բերեք այն մարդկանց, ում համար երբեք չեք աղոթել ու չեք էլ ուզե աղոթել։ Այն մարդկանց, ում հետ կոնֆլիկտ եք ունեցել, ձեր տան անտամ է, եկեղեցու անտամ է, հարևան է կամ բարեկամ է, ամեն մեկը ձեր մտքի մեջ բերեք այդ մարդկանց, ուղղակի իրանց կյանքի մեջ օրհնություն խոսեք։
իրանց կյանքի մեջ բժշկություն խոսեք, իրանց կյանքի մեջ Աստծո փառավոր ներկայությունը խոսեք, այս պատկի քայլի միջոցով, միաթնազանդության միջոցով, ուղղակի ամեն մեկը թույլ տվեք, որպեսզի տիրոջ հոգին Աստծո կամքը գրի քո խորհուրդների մեջ, Աստծո օրենքը դնի քո սրտի մեջ. Շնորհակալ եմ հավիտենական Աստված, շնորհակալ եմ հավիտենական Թագավոր, մենք օրհնում ենք քո սուրբ անունը, արի սուրբ հոգի և գրիր քո խոսքը մեր խորհուրդների մեջ, դիր քո կամքը մեր սրտի մեջ, արի սուրբ հոգի և լցրու մեր անձերը քեզանով, լցրու մեր անձերը քո փառքով, քո փառավոր ներկայությունով Տեր, շնորհակալ եմ հավիտենական Աստված, շնորհակալ եմ հավիտենական Թագավոր, դու ես այն վեմը, որի կարիքը ունեմ ես, դու ես այն վեմը, որի կարիքը ունի քո եկեղեցին, դու ես միակ Աստվածը, ու մենք իրավունք ենք տալիս մեր խորհուրդների մեջ գրել քո կամքը, սովորեցրա մեզ առանձնանալ քո հետ, սովորեցրա մեզ քեզ ժամանակ տալ, սովորեցրա մեզ աղոթել, ոչ թե հայրմեր ասել, այլ սովորեցրա մեզ աղոթել, ոչ թե մեր կարիքների մասին խոսել, այլ սովորեցրա քո եկեղեցուն աղոթել Տեր, սովորեցրա մեզ մոտենալ քեզ, քո խոսքը քո հոգու միջոցով թող գրվի մեր սրտերի մեջ, թող դրվի մեր խորհուրդների մեջ, Հոլ ամի, քո կամքը, քո բնավորությունը, քո սիրո մեծությունը, քո ունեցած աստվածային պատկերը քո հոգու միջոցով թող դրվի և գրվի մեր խորհուրդների և սրտի մեջ, մենք քեզ ասում ենք այո և ամեն, սիրելի սուրբ հոգի, կյանքի և զորության հոգի, օրհնության հոգի, քեզ այո և ամեն, շարժվիր մեր մեջ ավելի ու ավելի Տեր, շարժվիր մեր մեջ ավելի ու ավելի Տեր, օրհնիր մեզ քո ներկայությունով, օրհնիր մեզ քո սիրով Տեր, որպեսզի ամեն մեկս քո ներկայության առաջ լինենք Աստծո ծառաներ, ովքեր փնտրում են քո կամքը կատարել, ովքեր փապակում են քեզ ծառայել ու ոչ թե իրենց կամակորությանը, շնորհակալ եմ հավիտենական Աստված, շնորհակալ եմ հավիտենական Թագավոր։